Պետության վնասպաճառած այդ գումարները հետ բերելու պրոցեսի մեջ ենք, իրավապահների հետ այդ աշխատանքն ենք տանում, ինչպես նաև եկող շաբաթ վարչապետին կներկայացնենք երկու նոր ուսումնասիրության ավարտ, որոնց մասին արդեն նախապես արդեն ձեզ ասել եմ ես, վերջացրել ենք Արարային համալսարանը եւ Էջմիածնի քաղաքապետարանը։ Նոր ուսումնասիրություններ ենք սկսել առաջին ամսից։ Այո։ Չեմ կարող գումարի մասին ասել, վարչապետին երբ որ զեկուցենք, իրավապահներին ուղարկելուց մենք ձեզ կտեղեկացնենք անկախ։ Այո, մենք չենք գնահատական տալիս, չէ, դատական պրոցեսի մասին իրավապահ մարմինները։ Այսինքն պետք է գործընթաց ամբողջությամբ ավարտվի, որ պետք է այդ գումարները գնան։ Հայնիքսպյուր պողակից արդեն 48 միլիոն վերադարձ եղել է պետական համապատասխան հաշվի վրա, արդեն այդ գումարը գոյություն ունի եւ ժամանակակից համար կարճ ժամանակում մնացած է դա առանց նախկին նախարարին դիտին դրան աշխատությանը ինչ է ծածկվում։ Այդ ես չեմ կարող ասել, իհարկե մարմիններից պետքա ճշտեք։ Մի այնտեղ մի ուրիշ թեմա կա, որի մասին խոսել եմ ես կապված մերոնք հաղորդաշարի հետ եւ իաբան մարմինները այս պահին հետ են ճշտում։ Հուսով եմ, որ նաեւ 100 միլիոն դուք ասեցիք, ինչ էին արել այդ գումարը, որ հիմա հետ են վերադարձել, մի փոքր փոքր։ Ընդհանուր 100 միլիոնի վնասը իրենք ստանձնել են, որ փոխհատուցում։ Ո՞նց է վնաս հասցրել։ Ինչ են արել։ Տարբեր խախտումներ, սիրելի լրագրողներ, քնչական կոմիտեն որոշ մանրամասներ արդեն հայտնել է եւ 2 օր առաջ, եթե չեմ սխալվում, նաեւ հաղորդակցություն է տարածել խաղողի քենսը։ Բանական հիմար դեպքում միջոցներ, որոնք մարտել, այդ երեքի նորություններ, այնտեղ հետ միջազգային սպասում են քնչական կոմիտեի, այսպես ասած, իրավական գնահատականին, որից հետո իրենք պատրաստակամ են, իրենք հետ են վերելու։ Իսկ իրենք ովքեր են որոնք ովքեր որ եղել են պատասխանատու։ Մարդիկ ինքնական վերել են եւ ապրում անցնել են։ Մենք ունենք այդպիսի ստատիստիկա, որ քնչական մարմինները չեն զբաղվել իրենց դիտակցությամբ։ Այդ պետք է հարցնեք քնչական մարմիններին, ես մի անգամ արդեն ասել եմ, որ իմ ասուլիսից հետո գյուղապետերից մեկը 17 միլիոն դրամ, այդքան էր ծառան աստված վնասը, 17 միլիոն դրամ։ Ես վերջացնեմ, էլ հարց տվել եք, պատասխանեմ։ 17 միլիոն դրամ գյուղապետերից մեկը պատրաստակամություն է հայտնել, դա Բեցի շրջանակներում է, եւ երբ որ իրավապահ մարմինները կոնկրետ իրավական գնահատականը կտան, հոդվածները կճշգրտեն, այն ժամանակ նաև այդ վերադարձի հարցը կլուծվի։ Հերթով բոլոր մարմինների հետ կապված ժամանակացույց է, այսպես ասած, սահմանվում, եւ առաջիկա 3 ամիսների ընթացքում ես կարող եմ դա պաշտոնապես ասել, 1 միլիարդ ու կես մոտավորապես գումար հետ կբերվի պետբյուջե։ Այդ որ ախտումները ասեցի արդեն, բարձրավորտ էլեկտրացանցեր, Հայնիքսպյուր պոակ, լուսանշան պոակ, ես ասում եմ, ես որ կառույցի անունը հնչեցնում եմ, այդ կառույցի այդ տարիների պատասխանատուները ստանձնել են այդ պատասխանատվությունը, որ իրեն Հանսանասարյանը պոակների ղեկավարների մասին է խոսում։ Այո, պոակ կամ կոնկրետ Բեցի դեպքում տնորեն եւ այլն։ Վարչապետը հայտարարել, չէ՞, բոլոր գործարաններին է լինել աշխարհի որ ոչ մի քիչական կոմիտեի չի իրացողը, եթե ինքնուրույն բերեն միջոցները վերադարձ։ Իմ հարցը դրանա վերաբերում, կա այդպիսի դեպքեր առանց ԱԱԾ-ի, առանց քիչական կոմիտեի։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև այդ մարմնի ղեկավարը չեմ։ Հասանասարյան, լինում է, որ այսպես ընդդիմանան, չփորձեն այդ գումարները այսպես ժամանակի վրա։ Սկզբից լինում է ընդդիմացում, որ չէ, այսքան չէ բան, հետո երբ որ ամեն ինչ հիմնավոր տեսնում են, իրենք ավելի շահագրգռված են, որ այդպես։ Այսինքն որ դեղը 50 ասում,
Ասեցի, առաջիկա 3 ամսվա ընթացքում այդ 1.5 միլիարդը դրան իհարկե կգումարվեն նոր ուսումնասիրությունների արդյունքներ, որ Մեկ վարկյան կներեք, այստեղ հարց հնչեց։ Առաջիկայում որ կառուցներում են դինել ուսումնասիրություններ, մասնավորապես նախարարությունների եւ դրանց ենթակա կողակների մասին։ Որպեսզի գործը չտուժի, ես այդ մասին չեմ ասի։ Ուղղակի ես ձեզ կներկայացնեմ, թե որտեղ ինչ արվեց։ Պարոն Սանասարյան, մամուլում վերջերս հա հրապարակումներ եղան, օրինակ նախկին բարձրաստիճան Պաշտոնյաների առանձնատների հետ կապված եւ այլն։ Դա դիեք արդյոք ուսումնասիրեն, ինչպես է ստացվել, որ այդ մարդիկ նման առանձնատներ են կառուցել օրինակա Երևանի սրտում ինչ միջոցներով։ Տեսեք, երկու ձևով ենք իրականացնում, մեկը վարչապետի հանձնարարականով, մյուսը մեր ռիսկերի գնահատմամբ, ինֆորմացիայի հավաքագրմամբ եւ ոչ թե առանձին ինչ-որ անունների հետևից ենք գնում, այլ կոնկրետ պետական մարմինների Լովիկ Աբրահամյան, Գագիկ Բեկդարյան եւ այլ ովքեր համանուների շրջան առանձնատներ ունեն կամ իրենց ազգականները ունեն առանձնատներ, ինչ կարող եք ասել։ Տեսեք, այստեղ նաեւ էթիկայի հանձնաժողովը անելիք ունի, մենք նրանք ինչ են հայտարարել եւ իրականում եթե բացահայտվում են, որ այդ մարդիկ այլ կարողացություններ ունեն, որոնք որ չեն հայտարարվել, դա արդեն այլ հարց է, քրական այլ շրջանակներում պետք է դիտարկվի։ Ես նորից կրկնեմ, որ պետական հիմնարկում, որ ուսումնասիրություն արեցին, դրա շրջանակներում մենք կարող ենք դիտարկել առաջություն ունի իր զբաղեցած պաշտոնի հետ, թե չունի։ Thank you.